Ընդդիմադիր ելգդաշինքի քարոզարշավն այսօր քանաքեր զեյթուն վարչական շրջանի տանիքների վրա անցավ։ Հուսատվեք ժողովուրդյան, որովհետև պարոն Մարգարյանի հուսահատության գազելից, մահվան լիֆտերից, փոշու և աղբի ամպերից ելք կա։ Դրական փոփոխությունների անիվը տեղից շարժվել է ապրիլի 2-ին։ Ընթացքը կարող է ապահովել մայիսի 14-ի ավականու ընտրությունները, քանաքերցիներին ասում էր Երևանյան ընտրություններում ելքդաշինքը գլխավորող Նիկոլ Փաշինյանը։ Այդպիսով կոռումպացված իշխանությունը փոխարինելով հաշվետու եւ արդյունավետ իշխանությամբ կլանային իշխանությունը փոխարինելով ժողովրդի իշխանությամբ Տանիքից պատշգամբ երկխոսության ընթացքում ընդդիմադիր դաշինքի ներկայացուցիչները քաղաքացիներին հավաստիացնում էին, որ իզորու են իշխանափոխության հասնել մայրաքաղաքում, որտեղ խորհրդանական ընտրություններում մոտ 70,000 քվե ստացան։ Գնացեք ընտրատեղամաս, վեցրեք քվեաթերթիկը, տվեք ձեր վստահության քվեն ելք դաշինքին, եւ մենք ձեզ հետ համագործակցելով տարիների ընթացքում կլուծենք Երևանում արդեն 20-25 տարի կուտակված խնդիրները։ Ելքդաշինքը քաղաքապետի պաշտոնի համար մրցակցում է հանրապետական կուսակցության եւ երկիր ծիրանիի հետ։ Բակային քարոզարշավի ընթացքում ընդդիմադիրների քննադատության թիրախում միայն Տարոն Մարգարյանն էր։ Ելքի ներկայացուցիչները հենց գործող քաղաքապետին էին մեղադրում մայրաքաղաքի չլուծված խնդիրների համար։ Ելքա! Ելքա! Ելքդաշինքը եկել է ձեզ ասելու, որ մայիսի 14-ին կարող եք վեր շտալ այդ ամենին, մայիսի 14-ին դուք կարող եք ձևավորել այնպիսի քաղաքային իշխանություն, որից դուք ոչ թե խնդրելու եք խնդիրների լուծումը, այլ պահանջելու եք Ընդդիմադիր դաշինքի ավականու տեխնացուները երևանցիներին վստահեցնում էին, թե իշխանության գալու դեպքում մայրաքաղաքում չեն լինի վթարային շենքեր, վտանգավոր վերելակներ եւ անմխիթար բուժհաստատություններ։ Այս ամենը մտադիր են իրականացնել բյուջեի արդյունավետ կառավարման միջոցով։ Մեր շենքի առաջնորդ էի, որը ելույթ ունենայի։ Հենց այդտեղ գնում ենք։ Այսօրերին ձեզ կարող են խափել, ձեզ կարող են մոլորեցնել, որ ձեր ձայնը կարևոր չէ, որ ընտրությունների ելքն արդեն վճռված է, դա այդպես չէ, դա ամենևին այդպես չէ, ձեր ձայնը շատ կարևոր է, դուք ձեր մեկ քվեյով կարող եք մեծ փոփոխություններ բերել Հայաստանին։ Դուք ձեր ձայնը տալիս եք ելքդաշինքին, ելքդաշինքը ամենայն պատասխանատվությամբ պաշտպանելու է ձեր ձայնը, դուք ընտրում եք, մենք փոխում ենք և մենք կհաղթենք միասին։ Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում մարդիկ հիմնականում տեղյակ էին Երևանյան ընտրություններից։ Ծանոթ էին նաև ելքդաշինքի ավականու տեխնացուներին ու ներկայացրած ծրագրերին։ Քաղաքացիների մի մասը սակայն նշում էր, որ ընտրություն կատարելու համար այլ սկզբունքով են առաջնորդվելու։ Նրանցից մեկին օրինակ հետաքրքրում էր միայն իր տուն բերող ճանապարհի ասֆալտապատման հարցը։ Ո՞վ ասֆալտապատի կընտրեք։ Այո։ Բայց քան բանը գոնե ես քան տեղը ցեղը գալի լս մերեխեք լմեն ցեղի մեջ խաղում է։ Ես մինչև ընդեղ ասֆալտացա, չէ։ Ես քանը թողեցին առանց ասֆալտը։ Ես էլ քանի անգամ խափեցին մեզ։ Ո՞վ խափեց։ Դե հանրապետական է։ Կլանային իշխանությունը փոխարինելով ժողովրդի իշխանությամբ։ Երբ չհուսահատվեք ժողովուրդ ջան, որովհետև ելք կա։ Ելք կա։